Կազմակերպությունն արդեն 11 տարի գործում է, ստեղծվել է 2009 թվականի ԵՀԿ Երևանյան գրասենյակի ժողովրդավարության բաժնի աջակցությամբ եւ իրականացնում է ծրագրեր, որոնք ուղղված են կանանց դերի բարձրացմանը հասարակության մեջ եւ տալիս են հիմնականում զբաղվում են կրթությամբ, տարբեր տեսակի հմտություններ տալով կանանց, աջակցելով, որ իրենք հասարակության մեջ իրենց դերը ամրապնդեն, զարգացնեն եւ ավելի շատ ներգրավված լինեն հասարակական գործերի մեջ։ Այս պայմանությամբ մեր ծրագրերը գնում են դեպի տնտեսական զարգացմանը, այսինքն ուզում ենք, որ կանայք տնտեսապես զարգանան եւ սոցիալական ձեռնարկատիրություն ենք բացել, ուղղված է հայկական տեքստիլի արտադրությանը, զարգացմանը Կապան համայնքում, որը երկու ուղղությամբ ենք տանում, մեկը կտորեղենի հետ կապված է, մյուսը արդեն գործվածք ենք ստանում, գործելու մեքենայի վրա եւ փորձում ենք այդ արտադրանքը մաքսիմում բարձր որակի տալ, որ լինի մրցունակ շուկայում եւ որպեսզի կարողանանք կանանց աշխատավարձի չափը բարձր ավելի պահել։ Ընդհանրապես մենք փորձում ենք տարբեր տեսակի ապրանքատեսակներ ձեռք բերել, այսինքն պատրաստել, ստեղծել եւ ուզում ենք հասկանալ շուկան, ինչպես մենք պետք է ինչ ապրանքով մենք պետք է մտնենք շուկա եւ դրա համար փորձել ենք տարբեր տեսակի ապրանքանիշներ, ամենահաջողվածը, որ եւ բիզնես տեսանկյունից եւ ընդհանրապես դիզայնից ստացվել է, դա գլխարկներ եւ շարֆերն են, որոնք որ մինչեւ պատերազմը տարբեր տեսակի, տարբեր գույներով են եղել, բայց փորձել ենք գույնը ավելի շեշտել իրենց մեջ, հիմա արդեն փոխել ենք մի քիչ այլ տարբերակով եւ սկսել ենք արտադրել զինվորական զինվորներին համապատասխան եւ մեր գործընկերները, մեր ընդհանուր ընկերները, անհատներ, ովքեր որ բարերարներ, ովքեր որ ուզում են օգտակար լինեն բանակին, մեզ պատվերներ են տրել մեծականակ, որ մենք պատրաստենք եւ իրենց միջոցով բանակ ուղարկենք մեր զինծառայողներին։ Երբ որ Արցախից արդեն ընտանիքներ տեղափոխվեցին Կապան, մենք սկսեցինք մեր օգնությունը կարիքի գնահատումից, այսինքն հանդիպում էինք մարդկանց, ովքեր տեղահանվել են, եւ փորձում էինք հասկանալ առաջին անհրաժեշտության պարագաները որոնք են, որովհետեւ միանգամից բոլորը միայն հագուստ էին տանում, բայց այնտեղ լիքը կարևոր փոքր նյուանսներ կային, որոնք որ շատ պետք են լինում փոքրերին, ծերերին, ասենք հիվանդ մարդիկ կան, ովքեր որ դեղերի կարիք ունեն առանց հատուկ եւ մենք որոշեցինք անհատական կարիքի գնահատում անել եւ մոտ 50 հոգու կարողացանք օգնել։ Լինելով արտադրամաս եւ ունենալով բավականին մեծ քանակով թափոններ, այն կազմակերպությունները եւ այն կամավորական ջոկատները, ովքեր որ ուզում էին ցանցեր կարել եւ անհրաժեշտ էր լինում լոսկուտներ, այս լոսկուտները մնացել են միայն այն գույները, որ պետք չեն իրենց, այսինքն այն բոլոր գույները, որոնք որ անհրաժեշտ են կամուֆլյաժները պատրաստելու համար, իրանք արդեն բոլորը հավաքել են։ Բարոյ հոգեբանական վիճակը, թե աշխատակիցների, թե Կապանցիների, բոլորը շատ լավ հիշում են այն օրերը, երբ որ առաջին անգամ հնչեց օդային տագնապը եւ բավականաչափ լուրջ իրավիճակ էր։ Ինչպես էիք դուք այդ ամենը անցալում, ձեր աշխատակիցները եւ ինչպես էիք հաղթահարում դա։ Գիտեք ինչ, ինքը այնքան բարդ process է, որովհետև հիմա մենք այն սերունդն ենք, որ պատերազմ տեսել ենք հենց Կապանում, անմիջապես ռմբակոծության տակ մենք 2 տարի դասի ենք գնացել եւ 2 տարի ապրել ենք, զարգացել ենք, բայց միևնույն ժամանակ մենք արդեն ծնողներ ենք դարել։ Եթե մենք այն ժամանակ երեխաներ ենք եղել եւ չենք զգացել դրա լրջությունը, այս պահին մենք ունենք երեխաներ եւ բնականաբար բոլորս առաջին անհանգստությունը, ինչպես պետք է լինեն մեր երեխաների վիճակը, ինչ ենք մենք անելու։ Աշխատակիցներ կան, ովքեր ունեն առաջնագծում հարազատներ։ Այո, ցավալի է, բայց մենք ունենք կորուստ, նաև աշխատակցի ամուսնու, ով մեր գործունեության հենց զարգացման, ներդրման մեջ մեծ աշխատանք է իրականացել, մեր համար դա շատ մեծ կորուստ է, ինչպես նաև մեր ազգի, ինչպես նաև մեր հասարակության համար։ Այո, ունենք աշխատակիցներ, ովքեր ում երեխեքը նաև այս պահին առաջնագծում են եւ մի կողմից աշխատանքը շեղում է այդ ամեն ինչից, մյուս կողմից դժվար է այդպիսի մարդկանց ստիպել, որ իրանք ինչ-որ ձևով աշխատեն կամ հավատան կամ, բայց ուժերը գալիս են, որովհետև մենք միասին ենք, որովհետև մենք թիմ ենք, որովհետև մենք բոլորս մեկս մեկից պետք է սատար կանգնենք եւ ամեն ձև աջակցենք այս վիճակը հաղթահարելու եւ հաղթանակած դուրս գալու համար։ Եվ մի գաղտնիք բացեմ, ձեր տղան էլ է պատրաստում դիրքեր գնալու։ Իմ տղան ուզում է աջակցել, այո, դիրքեր գնալ, օգնություն ցույց տալ քաղաքացիական հասարակությանն կամ զինվորականներին, հիմա ինքը արել է ինչ որ հնարավոր էր, հիմա փորձում է դեպի զինվորական նորից շարունակել, քանի որ ինքը նույնպես ունի այդ հմտությունները, որ պետք է։ Մեր հերոստանգերությունը բոլոր մասնագետներ են հերոստատեսության, եթե ոչ հերոստատեսության ոլորտում, ապա օպերատորական աշխատանք ունեն, ինչպես այլ ոլորտում եմ ունեցել, եւ մենք մեր բնույթով, այսպես ասած հայ բնույթից ելնելով, որ մենք ամեն ինչ կարող ենք, մենք փորձում ենք ամեն ինչ անել, դրա համար այստեղ չկա որ վարչական մասում նստենք եւ միայն կնիկ խփենք, ասենք մենք վայելում ենք մեր աթոռը, ոչ, եթե անհրաժեշտություն է, ոնց որ այսօր մենք գտնվում ենք այս պահին պատերազմական իրավիճակում եւ ես այո, նաեւ օպերատոր եմ, ես եւ մոնտաժող եմ եւ ես տնօրեն եմ, ու մենք անում ենք ամեն ինչ, որպեսզի հասցնենք ինֆորմացիան ճիշտ եւ հստակ հասցնել ժողովրդին։ Այստեղ մեր ստեղծագործական խումբն է աշխատում, մեզ ինձ ծաղմասում ուրեմն աղջիկներն են, լրագրողներն են, մեր լրագրողները, ինչպես ասեցի, մեր մոտ ոչ հստակ անկյուն ունեն, ուղղվածություն ունեն, աշխատանքային, Անուշ Միրզոյան լրագրողներից է մեր, Անուշը նաև ունի վերլուծական և հետաքրքիր հաղորդումներ է պատրաստում, որը վերլուծական է, ասենք, Արմինեն Հարությունյան մեր լրատվականի եթերի հաղորդավարին այս պահին եւ ինքը որոշակի հետեւում է թե ինչ է կատարում Հայաստանի Հանրապետությունը, որ կարողանան հստակ արդեն տան, Արմենիան էլ ունի հաղորդաշար, որ ինքն էլ է հաղորդում վարում, Նարեն Ախաչատրյան, Սյունիքի մարզում եւ տարածքում էլի լրագրողի է, այսպես ասած մյուս կողմը մեր օպերատորները եւ մոնտաժնիկներն են նստած, Արտուր Նահիրապետյան, որ Եվ եթերի պատասխանատուն է, և եթերի համար աշխատում ու լրահոսն է պատրաստում, լրատվական բլոկի, Հարսենն է մեր Սարգսյան, օպերատոր մոնտաժնիկ։ Այս մասում գտնվում է հաղորդումների պատրաստման և եթերային բաժինը, սա եթերային համակարգիչն է, որը ծրագրով համապատասխան ինքը աշխատում է և 24 ժամ անդադար հեռարձակումը, մենք փոքր մոնիտորի վրա ունենք և տեսնում ենք այն ինչ որ տեսնում է ժողովուրդը, ոչ թե մեր հեռարձակվածը, այլ մենք ստանում ենք անտենայի միջոցով նույն հեռարձակող կայանից։ Ժողովրդին իրազեկելու համար մենք այստեղ ունենք ծրագրի մեջ արդեն դրված, պատրաստի ինքը կա, որպեսզի ժողովրդին իրազեկենք, թե Սյունիքում է, թե ասենք քաղաքի, որ քաղաքում է օդային տագնապը, և ունենք օդային տագնապի ավարտ, ասենք քաղաքացիների տագնապի ավարտն է։ Այդ պահին, եթե կա օդային տագնապ և իրենք դրսի օդային տագնապը չեն լսի, մենք հրահանգը տալիս ենք այստեղից և այստեղից միանգամից ժողովուրդը տեղյակ և ինֆորմացված է լինում, որ արդեն Սյունիքում կամ Կապանում օդային տագնապ է կամ մեր։ Բոլոր տաղավարները այնպես են դասավորված, որ մի բոլոր անկյուններ օգտագործում ամեր մոտ, թեպև շինարական աշխատանք էինք տանում, որ նոր հաղորդաշար պետք է սկսեինք, իհարկե դեր չեինք նախապատրաստվել և վերնագիր չունենք, թե ինչ պիտի սկսենք, պատերազմական իրավիճակից ելնելով դադարեցվել աշխատանքները չենք շարունակում։ Ձայնի մեկուսացում է ձայնագրման անկյունն է, մյուս տաղավարում լրատվականն է։ Այս մյուս տաղավարը որը միայն Զանգեզուրի վերագրված է, կարևորին մասին հաղորդաշարինն է։ Մեր բանկական հաղորդում ունենք երեխաների համար, որը կոչվում է հեքիաթների կանչում, այս սա է, որ երեխաների համար։